12 մեղադրյալ, 36 կիլոգրամ ոսկու և 293 միլիոն ռուբլու աղմկարույց գործով։ Օրեր առաջ ապրիլի 10-ին Արմավիրում տեղի ունեցած դեպքի որոշ հանգամանքներ է ներկայացնում քնչական կոմիտեի պաշտոնյան։ Գործել է հանցավոր կազմակերպություն, նախապես պլանավորվել և հստակ դերաբաշխվել են յուրաքանչյուրի գործողությունները։ Հանցավոր կազմակերպության մասնակիցները քննության դեռևս չպարզված աղբյուրից տեղեկացել են, որ Ռուսաստանի Դաշնության քաղաքացին գումարն ու ոսկեզարդերը ուղարկել է իր ծանոթի միջոցով, ոսկեզարդերը եղել են ընդհանուր 36 կիլոգրամ քաշով 3 կտորից և 293 միլիոն Ռուսաստանի Դաշնության ռուբլի։ Ռուսաստանի Դաշնության քաղաքացին խոշոր չափի ձուլակտորներն ու գումար ուղարկել է իր ծանոթի միջոցով։ Միջև 8 հանավական հասնելը հանցախմբի անդամները նախ հափշտակել են Երևանի Զաքյան և Խորենացի Խաչմերուկում կայանված Պորշ Մակնիշի ավտոմեքենայի համարանիշն ու այն փակցրել իրենց պատկանող նույն Մակնիշի ավտոմեքենայի վրա և դարանակալել Փարաքար համայնքում։ Հանցավոր կազմակերպության անդամներից մեկը օդանավակայանում արձանագրելով գումար տեղափոխ անձի ժամանման փաստը հայտնել է հանցակիցներին։ Ոսկյազարդերն ու 293 միլիոն ռուբլին տեղափոխող անձին օդանավակայանում դիմավորել են նրա մտերիմները և Հունդայի Սոնատա մեքենայով օդանավակայանից ուղևորվել կարգո բեռնային համալիր։ Հանցավոր կազմակերպության անդամը, ով օդանավակայանում հետևել է շարժին, տեղեկությունը փոխացել է հանցավոր կազմակերպության մյուս անդամներին, վերջիններս Պորշե Մակնիշը ավտոմեքենայով հետապնդել են Հունդայի Սոնատա ավտոմեքենան և Փարաքար համայնքի Մայրաքաղաքային փողոցում արհեստական խոչընդոտ ստեղծելով զենքի սպառնալիքով կանգնեցրել։ Նրանք մեքենայից իջել են դիմակավորված, ներկայացել որպես ազգային անվտանգության ծառայության աշխատակիցներ և տուժողների մեքենայում արգելված իրեր փնտրելու նպատակով զենքի գործադրմամբ բռնություն գործադրելով ձեռնաշխտաներ են անցկացրել իբրև ԱԱՑ տեղափոխելու։ Հափշտակելով 36 կիլոգրամ քաշով ամենաբարձր 999 հարկի ոսկյա ձուլակտորներն ու ռուբլին, տուժողներին նստեցրել են նույն մեքենան ու արցունքաբեր գազ կիրառելով դիմել փախուստի։ Հավազակային հարձակումը կատարելուց հետո հանցավոր կազմակերպության մասնակիցները նույն Պորշե մեքենայով ուղևորվել են Արմավիր մարզի Մերզավալ համայնք, որտեղ գործող քարի հանքերից մեկում մեքենան թաքցրել են նախապես փորված փոսի մեջ և հողով կողարկել են։ Իսկ հանքի արգելափակոցը բացել է պահակը։ Հանցախմբի անդամները նաև անջատել են տարածքի տեսախցիկները և այլ մեքենաներով դիմել փախուստի։ Նախաքննության ընթացքում հայտնաբերվել է հափշտակված զողոնի մի մասը։ Հանցախմբի անդամների մի մասը ձերբակալվել է սահմանային անցակետում։ Այժմ քրեական հետապնդման է ենթարկվում հանցախմբի 12 անդամ, որոնցից կալանավորվել է 5-ը, մյուսների նկատմամբ այլընտրանքային խափանման միջոցներ են կիրառված։ Հանձնարարություն է տրվել ևս 4-ին հայտնաբերելու և ձերբակալելու վերաբերյալ։ Մեղադրյալներից ոմանք նախկինում դատապարտված են եղել։ Կատարվում են բազմաթիվ լայնածավալ քնչական և օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Պահույթի շրջանակում հարցաքննվել են բազմաթիվ անձինք։ Խուզարկություններ են իրականացվել մեղադրյալների բնակարանում արգրավել իրեր։ Ինչպես է 36 կիլոգրամ ոսկին անցկացվել Հայաստան։ ՊԵԿ-ից լուրերին հայտնեցին, որ ԵԱՏՄ պայմանագրով իրավաբանական անձանց կողմից իրականացվում է ապրանքների ազատ տեղափոխում անդամ պետությունների տարածքներով, առանց մաքսային հայտարարագրման ու պետական հսկողության։ Այս չափի ոսկու գողոնը Հայաստանի պատմության մեջ աննախադեպ է։ Ընդհանուր առմամբ գողոնի արժեքն անցնում է 22 միլիարդ դրամը։ Տաթև Խաչատրյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։